Նախ պատվո բլուր հուշահամալիրի տարածքում ծաղկեպսակ դրվեց ռուսական զինվորների հիշատակին կանգնեցված հուշարձանին։ Պատվո բլուրը կառուցվել է, հիշեցնեմ, ռուս-թուրքական պատերազմում զոհված եւ հենց այդ տարածքում հուղարկավորված ռուս զինվորների պատվին։ Պատվո բլուրում ավելի շատ, այսպես ասած, ռուսական ներկայություն էր։ Միջոցառմանը մասնակցում էին Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայողները։ Ավելի ուշ միջոցառումը տեղափոխվեց Մայր Հայաստան հուշահամալիրի տարածք, այստեղ էին հավաքվել մարզի վետերաններն ու Արցախյան ազատամարտի մասնակիցները, նաև մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչները։ Ինձ համար հպարտության օր է, Շուշի ազատագրումը մեզ համար եւ Ղարաբաղյան պատերազմի հետագա գործողության համար մեծ նշանակություն ունի ծա։ Այսինքն ինչու, որովհետեւ ազատագրեց նաեւ Լաչին եւ Շուշին, միաց Ղարաբաղը միացվեց Մայր Հայաստանին։ Ինձ բոլորին շնորհակալ եմ։ Զինվորական շքերթ կայացավ։ Շքերթն առանձնացավ դերևս նրանով, որ կրկին Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայողներն էին մասնակցում։